Բարև ձեզ, ես եմ Արմանը եւ Սամվելը եւ մենք այսօր նկարում ենք GTA Hing Story 3-րդ թողարկումը, արդեն 3-րդ մասն ենք նկարում։ Սա Trevor-ն է։ Trevor-ով մենք եկել ենք այստեղ։ Եկեք բադմինտոն խաղանք։ Ու հետ ենք խաղում։ Մտա աղջիկը հետ։ Այդ աղջիկան ու Ռեիհը։ Ռեիհը։ Ինքը մեզ կարող է հաղթի ես։ Քեզ շարունա։ Միշտ ես խաղում ես բադմինտոն խաղալուց աղջիկները հաղթում են։ Գրեցի ես։ 15 աճոգ ես ունեմ, ինքը 0-0 է։ Նայեք վերևում։ Ոնց են ինքը, չէ, ինք ենք սկսում։ Մենք ենք գրում։ Տասինք, լավ եկեք հելնենք։ Շատ հավես է չի ես թենիս խաղալը։ Թենիսը կխաղանք Մայքլով։ Այն։ Well played, champ. Եկեք է տաստորդներ, ինչ է, ոնց այն է խմում, եկեք գնանք մեն շոր հակցունենք, այո, թե չէ, էտ ու մոս ես մոզա, մեր մենք ես ավտով ենք եք եստը, Ես ավտոյի մոտ ունի գնանք լավ հաշվի դարձնի։ Հա, արդյոք այս ավտոյն զաննին է լավը, մեկ էլ լավա գնում է ավտոյն։ Եկեք այդ կողմ չգնանք, մի անգամից այս խանութից չորեր առնենք։ Այո։ Այո, մենք բոլորով առել ենք, առաջինը առել ենք Մայքլով, հետո Ֆրանկլինով, հետո Թրևորով մի քանի օր առաջ առանք, բայց այդ վաղ վիճոչ արեցինք և չկսեցինք YouTube։ Մենք վիճոչ արել ենք, եմ ասում, որ Թրևորին այդ ավտո ենք պատվիրեցին։ Հա, մենք Թրևորին ավտո ենք պատվիրել, բայց այդ ավտո չ Դերքից մի այդ այլ է պարձել պատվիրենք։ Հա, հետո կպատվիրենք, մատ եկեք շոր են ընտրենք, վերև եկեք է հիլնենք, բայց ներքև ուսայն չմնա։ Ախնոց, ինչ ախնոց դրենք։ Եկեք կյարդու ախնոցնենք։ Հիչ կյարդու, ստեզ որն է կյարդ Հանդավա։ Սենց ավելի կյարդը, չի նայն։ Այն պետաժեքով։ Սենց ավելի լարջի։ Այո։ Չես են ուզուր հագից են դիմին։ Սենց այդ խոսես կյարդը էսը։ Կյարդ սամվելի ասաց էսը։ Ներքևն է միատ ընտրենք։ Ներքևն է սպիտակ։ Եկեք հելնենք գնանք։ Արդեն գիշեր անում։ Հա, գնալով մութը ընգրում է։ Փոխենք Մայքլինը։ Մի քիչ սենց քշեք հետը կփոխենք։ Այո։ Հիկ առաջի դեպքի դնենք։ Բան բանական ես այդ։ Ես դեղ ապատիս։ Մի քիչ խավարացավ էկրանը, որովհետև բան Իր ակնոցները բուկ սև են, դրա համար է այսպես է երևի։ Ինչպես գիտեք, ինչպես որ դուք եթե չգիտեք, Արմանը լավ ակշում, ուղղակի իր դեմքից իրան շատ հարմար չի լինում մեկ-մեկ։ Հա, բայց ես սիրում եմ իր դեմքից խաղալ։ Ուր ենք գնում, եկեք գնանք բան։ Գարաժ գնանք։ Հայքի գարաժ գնանք, մեր ավտոները ցույց տամ ձեզ։ Նայեք ինչ եմ անում։ Խաղտումներով քշում եմ։
Ռոզվի պիստոլետ։ Շուշան ջարդեցի, բայց հիմա սաղից նայք ինչ է անում, նայ մատով ինչ է անում։ Մատ է անում։ Ձեր շտված է անում, խաղացողներին նկատի։ Հա, խաղացողներին նկատի ունենք են, ովքեր այսենց բանը շպում են մեր ավտոյին։ Այ դրանց է կանում, այսի։ Առակ գնալ գարաջ։ Excuse me, my car! Մեն գարաջ մի դեղ սույց կտան, ամերը լարկանը, ավտոները, լավ ավտոները կան։ Հհհն։ Ձեր աչքերով փակեք, հեսա մենք մենք գարաժ, հիմա բացեք, բայց ինձ ասեմ փակեք, փակեք, հիմա փակեք։ Նայեք ինչ լավ ավտոներ ունենք։ Տեսեք։ Բայ, մեր ավտոն եկել է, մեր պատվիրասիրելի բաժանորդներ։ Այո։ Ես ոնց է հավ, Սամվել, կարող է դու ես խաղացել եք էլա, հինձ չեր ասնում։ Որս ինչ լավն ենք պատվիրել, իդեպ սա նիշանների մեջ հիցա եք էլ, այս ես սա եք պատվիրել, իդեպ սա այս տեղից կրակում է, դրամայ է պատվիրել ենք, շատ արագ է գնում, սուր ավտոյա, կրակում է ամեն տեղից։ Եվ դուք հիմա կարծնեք, ես ինչ մեծ ավտոյա։ Սա մենք գտե ջունինգ ենք արել, բայց դարել է օնլայն մեջի ավտո, սրանք էլ, սրանք սախ պատվիրել ենք, ես բոլոր պատվիրել ենք, բացի ես սրանից, մեկ էլ այս մեծից, այսքն երկուսը պատվիրասին, երկուսը չէ, մս առաջի դեմքից են դրել, առաջի դեմքից են դրել և նայք ինչ մեզ գլուշի ճերը սա։ Իսկ դուր եք ավել Lamborghini-ն է։ Այս Lamborghini-ն է մեր լավը, բայց ինձ ես բոլորից ես ուրախացել նրա համար, որտեղ եկել է ես ավտոն։ Իդեպ սա ես պատվիրել եմ, ես ու Սամվելը պատվիրել ենք այս ավտոն, $500, մի քիչ քիչ։ Եկեք նստենք։ Լավ, եկեք հելնենք, հետո ցույց կտանք այդ ավտոն ձեզ։ Բայց ես չգիտեի, որ կգար, իր թվաց իրանք խաբում են, ուղղակի փողս գնաց։ Հաստատ մի քիչ ուշ է գալիս, որ ավտոները պատվիրում ենք, բայց գալիս է։ Դե լավ, այսօրվա համար այսքանը, լայք դրեք, բաժանորդագրվեք, առայժմ, կհանդիպենք մյուս վիդեոյում։